Սյունիքում եւ Վայոցձորում քաղաքացիների հետ հանդիպումները ինչ տպավորություններ ունեք, արդյոք այստեղ էլ վախի մթնոլորտ կա, ինչպես արձանագրում եք այդ տարածքներում? Ուրեմն ես գտում եմ, որ մենք մեր աշխատանքները իրականացրեցինք բավականին բարձր մակարդակով, մենք կարողացանք հասցնել մեր գաղափարները, մեր ծրագրերը Սյունյաց աշխարհում բոլորին, եւ կարծում եմ, որ ժողովուրդը մեր հետ եղել է ազատ, համարձակ, այն մարդկանց հետ, ում հետ մենք հանդիպել ենք, աշխատանք ենք տարել, զգացում է, որ նրանք մտահոգված են այսօրվա իրականությամբ, եւ մենք բոլորին ասել ենք, որ մենք հենց իրենց հետ, ժողովրդի հետ ենք պատրաստ այդ արմատական բարեփոխումներն իրականացնելու, երկրի մեջ մթնոլորտ փոխելու, վերացնելու հուսալահատության, հուսալքության այդ մթնոլորտը, եւ բայց կարծում եմ, որ մարդկանց քանակը որ ներկայանում են, ցույց է տալիս, որ իրականության մեջ որոշակի նաև մտավախություն ունեն, այդ ուղղությամբ մենք աշխատել ենք։ Ինչպես եք պատրաստվում փարատել այդ մտավախությունը, պարոն Հայանյան? Այդ մտավախությունը կամաց-կամաց փարատվում է, որովհետև հենց այսօր Կապանում այստեղ անցկացված այս հանրահավաքը ցույց է տալիս, որ բավականին բազմաթիվ են մեր համակիրները, որոնք որ համարձակ եկել են այստեղ եւ մեր հետ կիսում են բոլոր մեր խնդիրները։ Պարոն Հարյան, ձեր համակիրներին պայքարից արդյոք հետ չի պայջրառատում տեղի ունեցածը, վախի մթնոլորտի սերմանում է, չէ՞, վերջո դա իրենից ենթադրում է։ Ես գտնում եմ Սյունյաց աշխարհում, որտեղ որ վախի մթնոլորտ ընդհանրապես չկա, եւ Սյունեցին եւ հայ ժողովուրդը միշտ էլ իրենց իրավունքների տերն են եղել, եւ ջրառատում մենք կատարվածի վերաբերյալ մենք անպայման պահանջելու ենք, որպեսզի իրավական եւ ճիշտ գնահատական տրվի, եւ եթե չտրվի, ապա լավ չի լինի ոչ մեկի համար։ Ինչ գործողություններ եք ընդհատում, այսինքն եթե օրինական պահանջներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։